Barez am comedian, bonjour, merda satun desish. Sijer, greetin, friends, on vous aime. On dit Barevnesh. Barevnesh. Barev Sergei. Barev Sergei. Barev Narek. Barev Narek. Barev Kard. Barev Kard. Pachikneş. Pachikneş. Սիրելի բարեկամներ, դուք դիտում եք Arm Comedy, այսինքն սիրում եք ձեր երկիրը։ Այսօր արդյունքը շատ յուրատուկ է, այսօր ունենալու ենք հրաշալի անդրադարձ մայեստրոին։ Այդ միշտ է լինում, ի՞նչն է յուրատուկ։ Մայեստրոն ամեն անգամ յուրատուկ է։ Այսօր ունենք մեզ դիտել։ Իսկ մայեստրոն գիտե՞ որ ինքը մայեստրո է։ Հենց այսօր կպարզենք դա։ Նիկոլ Փաշինյանի երաժշտական նվերը երևանցիներին։ Գալուս Սահակյանի հարցազրույցը միջուկային ֆիզիկայի մասին։ Ազգային ժողովի վերջին նիստը արդյոք եղավ քվորում։ Կարլը մոտիկից ծանոթացավ Եվրատեսիլի Գերմանուհուն։ Ես երկու օր սպասում եմ, որ մենք հաղորդում ունենանք, որ կարողանամ սա ցույց տալ ձեզ, դուք տեսնեք ու մենք միասին բոլորս սպասում ենք։ Նարեկը երկու օրա ոգերոված է, իրեն ադեկվատ չի պահում։ Ա հիմա ասա, ասա, այսօր է տորնա, ասա, ասա։ Նիկոլ Փաշինյանը ձայնագրում է Երևանի Երևան երգը ու դա պետք է լսել։ Կոմասի սորո Նախընտրական հորովակ են երևի նկարում, երգում է, նորմալ է, ինչ, ինչ։ Նորմալ է, որտեղ ստեղ ձայնագրության հետ է երգում։ Հա։ Իսկ հետո ոնց որ սոլո է մտնում, ասես մենակ էլի ոնց որ։ Ու ասես ասեմ, այ քաղաքականությունը իրան դա։ Երկելը ինքներդ լսեք։ Երևան դարձած իմ երեբունի Դարերը սանցել, բայց մնացել ես պատանի։ Անգամ եթե Երևանը պատանի էր մնացել, հիմա մի 500 տարով ծերացավ։ Լավ, ես ընդունում եմ, այո, կային մի քանի անհաջող նոտաներ։ Չնայած դուր եկա։ Բանը, իսկ ելք կա, որտեղ ես ուզում եմ դուրս գամ։ Կոմասի սորով Քո արագ սմորով, մեծանաս դարով Երևան։ Ախր Էդգար Հովանիսյանի այդ երգը ահագին բարդ երգ է, նույնիսկ ամեն երգից չի ձգում։ Չէ, կարող մի քիչ ավելի հեշտ երգ, ասենք այստեղ եմ ծնվել, ես այստեղ մեծացել, այս Հա Նիկոլ Իջևան, հա օքեյ, լավ։ Բայց գոնե ճապոնացի երեխաներից օրինակ վերցնեիք, ձգում են։ Իսկ ինչի են սենց խզարում, որովհետև այս երեխաների վրա ճնշում կար, եթե մի նոտա սխալ երգեին, դասատուն խարակիրի էր անելու։ Լավ, դե հիմա փորձելա, փորձը փորձանք, չի կարևորը, որ սա հանկարծ քաղաքական թեմա չդառնա։ Դժվար, դժվար, ասենք ինչ պետք է իշխող կուսակցության փոխնախագահի մակարդակով մեկնաբանեն սա։ Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանն անդրադառնալով քաղաքապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի Երևանին նվիրված երգին ասաց, թե ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանը ֆալշ է երգում։ Խնդրեմ, ներդաշնակ համագործակցություն։ Աշոտյանը գրում է երգեր, Փաշինյանը մորթում է երգեր։ Կարևորը, որ հիմա մեր այս խոսքերը լուրջ չընթունեն ու սա ինչ-որ զարգացում չստանա։ Ազգային ժողովում մենք հնարավորություն կունենանք եւ Նիկոլ Փաշինյանի եւ այլ քաղաքական գործիչների հետ համատեղ գործունեության։ Եթե կարիքը լինի նաեւ երաժշտական փաթեթավորման, ես կգտնեմ մարդկանց, ում կարող եմ փոխանցել իմ էմոցիաները։
Kashvank. Իմ լեզուն իմ ճշտամինա։ Բայց դե հիմա գիտես, չէ՞ ինչ արնելու, տեխնիկան ուրա ասել։ Հեզա մեկ էլ կլիպը դուրս կգա ու լսածը ձայնագրությունը կոմպովնենս կդզեն կբչեն, որ ամեն ինչ ճիշտ կլինի։ Հա, տենց բաներ հնարավոր անել։ Բո գիտես, այս փոքրիկ երկրում այսքան երկիջ երկչույի որտեղից։ Իդեպ մենք ունենք այս տեսանյութի շարունակությունը, որը համացանցում դեռ չի հայտնվել։ Նիկոլ ջան, ո՞նց ասեմ։ Լավ չէ, մի քիչ փորձենք ավելի շատ լսելով, էլի երաժշտությունը լսի ու երգի, գնաց։ Լավ, լավ։ Երևան դարձած։ Չէ, այդ դարձած, այնտեղ մի քիչ լրիվ ուրիշ նոտա է, Նիկոլ ջան, մի հատ ավելի ուշադիր, Երևան։ Երևան դարձած։ Այդ վիբրատոն սպանում է, Նիկոլ, կարող ես առանց այդ վիբրատոյի։ Ուղղակի մաքուր նոտաները, խնդրում եմ։ Այս մեկը իդեալական էլ։ Դարեր ես անցե։ Արդի լավ, մի ռոպե էլ ես։ Բայց մնացել ես պատանի։ Նիկոլ ջան, այդքան դժվար է։ Երևան դարձած։ Աչքան դեղ։ Երևան դարձած։ Պետք է խաղ, ոչ էլ խաղը լարը ձայնը լարացել։ Հիմա մի հատ այդ ամեն ինչը մոռացի, փորձի այ ճիշտ տոնի մեջ, ճիշտ տոնի մեջ ես հեսա դուբլը վերցնեմ ու գնանք, հավաքվի։ Քո մասիս օրով, քո արաքս մորով։ Մի բան կարելի է անել։ Մեծանաս դարով։ Լավ է, Նիկոլ ջան, ասում են, որ շատ լավ է, ապրես, արի մի հատ լսենք ոնց է ստացվել։ Դե մի հատ այդ ավտոթյունը ի՞նչ է, հլի մի հատ տես այդ նոտաները դզի, բան։ Երևան դարձա։ Ո՞նց է։ Շատ լավ է։ Հետո էլ ասում են լավ ճիզ երգող։ Ռաֆոնա է, Ռաֆոնա, սախ հայ էստրադայի երգերը ինքնա դզում։ Ես հիմա ես եմ երգում։ Հա, Նիկոլ ջան, երգ կա։ Վաստակով արտիստի կոչում քեզ է սպասում։ Անպայման։ Եվրատեսին ես գնում։ Ձենց ասեմ, ես սպասում եմ Տարոն Մարգարյանի պատասխանին։ Ես ավելի շատ Երկիր Ծիրանիի պատասխանին։ Այն որ ասեցիր, ես էլ եմ մի տեսակ դա սպասում։ Լավ, իսկ հիմա ավելի լուրջ քաղաքական թեմաներ, ռեալ պոլիտիկ։ Արմեն Աշոտյանը այսօր հայտարարեց, որ ընդդիմադիր ուժի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանին պատրաստվում են հրավիրել հանրապետական կուսակցության քաղաքական դպրոց դասախոսության։ Պատիվ կհամարենք, եթե առաջին նախագահը համաձայնի դասավանդել մեր դպրոցում բանախոսություն կարդա, հանդես գա իր տեսակետներով։ Լավ էլի Էրիկ այդքան տրոլինգով զբաղվեք, ժողովուրդ։ Բայց ես հիմա լուրջ եմ ասում։ Հա՞։ Հա։ Դերում չէ, չեմ կարծում, ոսկր լուրջ ես։ Լավ, վերադառնանք ուրեմն ազգային ժողով, այնտեղ քաղաքական կյանքը երում է։ Չորեքշաբթի 9-ը ուղղակի ցնցեց։ Ազգային ժողովը փորձեց գումարել հերթական քարորյայի 3-րդ նիստը, ներկայացել էր 17 падգամավոր։ Նիստը նախագահող ազգային ժողովի նախագահի տեղակալ Էդուարդ Շարմազանը ուրախությամբ նկատեց, որ գրանցված падգամավորների թիվն ավելացել է։ Մեր շարքերը չեն նոսրանում։ Այսօր 17 падգամավոր է գրանցվել, հուսով եմ, որ աստիճանաբար կվերադառնանք բնականոն աշխատանքային հուն։ Հա, աստիճանաբար կվերադառնանք, լետ չրիս պյած գնացվալ է։ Չեմ ասկան, ոչ մի բան չի հասնում ես մարդկան սենց ակնհայտ գործից բացակայելու համար, աշխատավարձը ստանալուց ով գիտի բոլորը մեկի պես կգան, չէ։ Դե նայ, ցանկացած ուրիշտեղ պատիժ կլիներ, բայց ստեղ նա ինչ նյուանս կա, ԱԺ-ի օրենք կանոնակարգը ով ա գրում։ Իրանք իրանց որևէ կերպ պատժեն։ Նո նայ, հարցը ռետորական է։ Հարցը տուֆտա, հարցը։ Պարզա որ չէ։ Դիտենք 5 շաբթի ու վերջին նիստը, վերջին։ Պատգամավորների թիվն այսօր պակասել է, նկատեց Հերմինե Նաղդալյանն ու անցան գրանցման։ 5-րդ գումարման ազգային ժողովի վերջին քարորյայի վերջին նիստում գրանցված են 14 պատգամավոր, քվորում չունենք։ Այս դահլիճում մենք բավական բանավեճեր ենք ունեցել, սկզբունքների, կարծիքների բախումներ ենք ունեցել։ Մի հարցում իրանք իհարկե միակարծիք են եղել, որ գործի գալը ոչ պարտադիր է, ոչ էլ պարտադրված։ Մի խոսքով այս ազգային ժողովն էլ սենց հիշվեց։ Չէ, հոփ, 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 հոփ։ Ինչ։ Նիստի ամենակարևոր, կարելի ասել, կեսական պահը մոռացանք։ Թեկուս մենք սակավաթիվ ենք, բայց կազմակերպենք համատեղ լուսանկար դահլիճում ներկա պատգամավորներով։ Դինեք։ Այնքան էլ վինետկա չէ, բայց ամենայն դեպս մեր վերջին նիստն է։ Շարմազանովը ոգևորվեց առաջարկով, լուսանկարվելու հրավիրեց նաև լրագրողներին։ Պիոց պեստի, ուրախ, զվարթ, եկեք։ Լրագրողներն էլ իշտ եկեք մեզ, ուզում եք գաք, եկեք։
Եկեք լրագրողների ջան, բառնացեց մենք։ Լրագրողներին իբրեն չկանչեցին։ Դե որ կադրը շատ ամայի չլինի, այ 131 տեղա ու 14 պատգամավոր։ Հա, մասովկայի համար ուղղակի։ Մնացեք բարով։ Բայդան։ Եվ այսպես այս շաբաթ Հայաստանի Հանրապետության լավագույն եւ միակ Մայեստրոն հարցազրույց տվեց։ Իսկ դա նշանակում է, որ շաբաթը հաջողվեց, որովհետև Մայեստրոն անդրադարձավ։ Այո, նա անդրադարձավ, ինչպես նաև բազմիցս նշեց։ Էլ չեմ ասում, որ արտահայտեց։ Հա, էդ հիշում, որ արտահայտեց։ Դե քանի փորձագետները փորձում են հասկանալ, ինչ արտահայտեց եւ ինչին անդրադարձավ, լսենք ծաղկախաղը։ Մի քանի օրից նոր գումարման ազգային ժողով կաշխատի։ Դուք խորհրդարանը մոտ 3 տարի ղեկավարեցիք, ինչպես ստացվեց, ինչ եք կարծում։ Չխոսեմ իմ մասին ընդհանրապես։ Ոչ է խոսացեք։ Սա իմաստը էտ է, ոնց կարող չխոսեք։ Այդ խոսալու շնորհիվ է, որ մենք կանք։ Այդ խոսալու շնորհիվ է, որ լիքը բան հասկանալի է դառնում։ Ու այժմ խոսալու շնորհիվ չես։ Լավ, մի խոսքով ինչ նորություն եղավ այս շրջանում, մանավանդ է որ երկիրը դառավ խորհրդարանական։ Շատ դժվար աշխատանք էր, որովհետև պատգամավորները պետք է կարողանային նաև ընկալել խորհրդարանի նոր դրվածքը ընդհանրապես մեր երկրի տարածքում։ Երկրի տարածքում։ Հա, պետք է զսպել, որ երկրի տարածքից դուրս չընկալվեն նոր դրվածքները։ Լավ, առաջարկում եմ մի փոքր բարդացնել մտքերը։ Այո, լրագրողին մի հատ master class անենք լեզվաբանական։ Ստեյության իշխանության տարբեր խավերի մոտ երբեմն եւ ոչ միայն երբեմն, այլեւ երբեմն արտարոց կերպով նույնիսկ տեղ չի հասնում օրենքները եւ ժողովուրդը կարծեք թե այդ իմաստով շատ դժգոհ է։ Ժողովուրդը դժգոհ է։ Դե կարես ամբողջ նախադասությունը կրկնի։ Չեմ կարա։ Դե քո բարերով։ Ես ին բարերը չունեմ, բարերի մեծ մասը մայստրոյի անձնական բարերն են։ Իսկ ժողովուրդը։ Ժողովուրդը երբեմն։ Առավել եւս մենք պիտի սովորենք, որ մեր ժողովուրդը նոր սկսել է սովորել, որ եթե ապրում է հասարակության մեջ, ինքը պիտի շարժվի օրենքներով։ Իսկ եթե հասարակությունից դուրս է ապրում ժողովուրդը, մարդ ես, ասենք, Վայոց Զորում, կարելի է չշարժվել օրենքներով, բայց կարևորը ընդունեցինք, որ ժողովուրդից սովորել արդեն, տենց մշտապի։ Այսինքն մյուս կողմից էլ մենք բոլորս, նաև ժողովուրդը պիտի սովորենք շարժվել օրենքներով եւ օրենքը այս կամ այն խնդրի շուրջ ինչ տեսակետներ արտահայտել է, այդ տեսակետներով էլ պետք է հասարակությունը որդեգրի հետագա գործնեությունը։ Այսինքն դեռ վերջնական չենք սովորել։ Այսինքն երբեմն ճակատագիր։ Ինչ ճակատագիր։ Մայստրոն պարզաբանեց Հայաստանի ճակատագիրը։ Լսի Գալուս Սահակյանն նա հիմնադրել երկիր ծիրանին։ Չէ, Զարուհ Փոստանջանը, Գալուս Սահակյանը միայն մատակարում է իրենց դրոշները։ Իսկ այդ անվանման գաղափարը անվանումը այդ երբեմն ճակատագիր կլինի երկիրը անվտանգ, կլինի հաղթական ամեն ինչը, հա ժողովուրդը կհասնի իր ճակատագրին։ Լավ, ստեղ մի հատ ընդմիջում ա ոնց որ ուզվում։ Դե մի հետընտրական զարգացում չկա, տենց ինչ։ Կա հետընտրական զարգացում։ Նայենք։ Ընտրություններից մոտ 2 շաբաթ առաջ գրանցվեցի ու քարտը վերցրեցի։ Անմիջապես ընտրություններից հետո վերացավ այդ բարեգործությունը ճակերտավոր։ Մեզ ֆորտները տեղակացրեցի, որ էլ չի գործելու։ Հենց ընտրությունների հաջորդ օրը։ Միրոպես հետընտրական զարգացում չի։ Դե ընտրությունից հետո է տեղի ունեցել։ Դե կարող է կարճաժամկետ այդ բարեգործությունը։ Կարող է, կարող ասել են մի շաբաթով ենք տալիս։ Շտաբ կար Բարգավաճ Հայաստանի եւ երբ որ ներկայացնում էր ուսանողական քարտը տալիս էին։ Բայց ասացին, որ մինչև տարվա վերջ պիտի որ լինի։ Սակայն ընտրության հաջորդ օրը անմիջապես վերացավ։ Լավ, լավ։ Լավ, դե այ հիմա կարելի է նորից կտրվել իրականությունից։ Հանրապետականը պարոն Սահակյան դեռ չի հայտարարել, թե նոր խորհրդարանում ով կլինի ազգային ժողովի նախագահի ձեր թեկնածուն, բայց դուք արդեն ասել եք 3 լրագրողների հետ զրույցում, որ ինձ մի տեսեք որպես Գալուս Սահակյան։ Սա ի՞նչ է նշանակում, պարոն Սահակյան, եթե ձեզ առաջարկվի այդ պաշտոնը, կհամաձայնեք։ Իմիջալոս դա նոր ես չեմ ասում, անընդհատ էլ տարենայ շարունակ այդ խոսքը ասել եմ, նաև որպես խմբակցության ղեկավար, նաև որպես ազգային ժողովի նախագահ, դա այսօրվա խոսք չէ։ Ճիշտ է, միշտ ասել է։ Նաև որպես ԱԺ-ի նախագահ ասել։ Այո, նաև որպես մայեստրո։ Մայեստրո։ Իդեպ կապված մայեստրոյի հետ։
կարծում եմ գիտեք նաև, որ ձեզ մաեստրո են անվանում, պարոն Սահակյան։ Ձեր գրեթե թևավոր դարձող խոսքերը շատ անգամ լրատվամիջոցների ամենակարդացվող նյութերն են դառնում։ Չեք մտածել այդ մտքերը մի գրքի մեջ հավաքել, չեք ուզում գիրք գրել։ Չէ, այնպես մտքեր հավաքելու։ Սովորաբար մտքերը, եթե ակնառու մտքեր են լինում, գրես թե չգրես, այս պահպանվում է ժողովրդի մեջ։ Հա, եթե ակնառու մտքեր են լինում, ակնառու մտքեր, բնականաբար ինքնըստինքյան երբեմն դառնում են թևավոր խոսք։ Իսկ հիմա գիրք չի գրում։ Պետք է համոզել։ Այդպես շատ մտքեր ունենք հիմա, եւ երբեք չեմ մտածել գիրք գրեմ, թե ես ինչ եմ ասել։ Շատ դեպքերում մարդիկ իրենք են ասում, նույնիսկ մտքեր կան, որ ես մոռացել եմ, բայց մարդիկ հիշում են։ Մարդիկ հիշում են, հետո իրար են պատմում։ Հետո այդ մտքերը դառնում են թևավոր։ Իսկ ես Նարեկն ասում եմ ձեզ շնորհավոր։ Այդ թևավոր խոսք, որ դառնում են, դա հա, այդ դա անեկդոտ է դառնում, էլ ուզում ասեմ։ Հա։ Ումեմ։ Բազմաթիվ մարդիկ, նաև հերոստատիտողներ կասկածներով են լցված Կարլի ռեպորտաժական Արդյոք նա կարող է անել շաբաթական 1-ից ավել ռեպորտաժ ու Կարլը ապացուցեց, որ ոչ միայն կարող է, այլ նաև մեգա աստղերի հետ է անում ռեպորտաժ։ Ձեզ այն շատերը չեն հավատում։ Մենք միշտ հավատում ենք։ Մենք միշտ Կարլի մեջքին կանգնած ենք եւ հիմա մեր հույսերը արդարացան։ Կարլը գնաց ու զրուցեց Գերմանիայի ներկայացուցիչ երկչուհի հետ, որը այս տարի Եվրատեսիլում Գերմանիան է ներկայացնելու։ Ինչ որ ու ոնց էլ Կարլին խնդրեց, որ բան, էլի մինիմում 12 բալ բերի։ Կբերես, չէ՞, 12 բալ, Կարլ։ Конечно, принеси он. Արի, արի։ Գերմանիա է, թե ինով է ասում Գերմանիա։ Կակոյիպուց Լիխտենշտայն, այլ Գերմանիա։ Ну, պետք է հուսահատացնեմ ձեզ, հա, խոսացի հետը, բայց պայմանավորվեցինք մանկական Եվրատեսիլի համար մենակ։ Տես որ փոքրիկ եմ։ 8 բալ էլ չես բերելու։ Իդեպ կապված Կարլի փոքրիկ լինելու հետ։ Դրան դեմը, եթե Կարլը կ***ի, ապա այդ դուրը երբեք չի բացվի։ Ինչի ասեցիր հետի։ Պիպ կդնենք, շատ կայֆ է։ Արա շատ լավ է, պիպ կդնենք կ***ի վրա։ Չէ, ընդամնա։ Այս օրերին Հայաստանում է գտնվում Եվրատեսիլ 2017-ում Գերմանիան ներկայացնող Լևինան։ Ես որպես Եվրատեսիլի մոլիֆան իրականում կեսից քնում եմ։ Եկա հանդիպման, բայց պարզվեց ինձանից բացի կան այլ ֆաներ։ Ավելին ասեմ, կա Եվրատեսիլի հայաստանյան ֆանակումբ։ Ես այսօր պարզեցի, որ Հայաստանում կա Եվրատեսիլի, հա, այս ֆանակումբ։ Ովքեր եք դուք։ Անցար դու պարզեցիր արդեն, մենք Եվրատեսիլի ֆանակումբ ենք։ Հրաշք, իսկ հիմա մոտենանք նրան։ Ich bin փոքրիկ Կարլ։ Փոքրիկ Կարլ։ Փոքրիկ Կարլ։ Okay։ Ձեզ արդեն հասել են տանել Գառնի Գեղարդ, այդ ամենամեր լավ վայրերը։ No, I haven't. Ոչ, ես եկել եմ 3-3-ին, իսկ այսօր միայն 2 տեղում եմ եղել։ Սենց բանկա ամեն տարի Հայաստանն ու Ադրբեջանը իրար հետ փոխանակվում են դիսլայքերով։ Եվ գիտեք դա։ Իսկ դուք արդեն ձեր դիսլայքը տվել եք Ադրբեջանի երկին։ Ես չգիտեմ այդ մարդկանց մասին, որովհետև ես հիմնականում նենց հաստացել, որ Ադրբեջանի երկերը հավանում եմ, որովհետև լավ երկ։ Այ այդ չպետք է ասեի։ Ինձ մի բան է հետաքրքիր, ինչով եք մեզ զարմացնելու Եվրատեսիլին, ինչ շոր եք հագնել օրինակ, հա։ Well, what I'm going to wear. Ես չեմ կարող ասել, թե ինչ եմ հագնելու, քանի որ դա այլևս անակնկալ չի լինի։ Հավ, իսկ ուրիշ ինչով եք մեզ զարմացնելու։ Well, I will. Ձեզ կարող է զարմացնել իմ ելույթի բեմադրությունը, ինչպես նաև ձայնը։ Լավ, իսկ ուրիշ ինչով կզարմացնեք։ Other things that you can surprise us. But surprise you with now. Եթե դուք նկատի ունեք հիմա, ապա ես կարող եմ լեզվով կպնել քթից։ Okay, so everyone's looking. Exclusive asa. Wow. Ես ձեզ հիմա ցույց եմ տալի մի post, որ արել է Եվրատեսիլի հայկական պաշտոնական էջը անցած տարի։ Չենք խնայում, dislike-ում ենք։ Միայն Հայաստանի հայերն են տեսնում այս գրառումը։ Ինչպես արդեն նշեցի, մենք պաշտոնական ֆան ակումբ ենք, ոչ թե պաշտոնական էջը։ Իրար հետ ունեք, հա, երևի։ Ունենք։ Իրար հետ նույն գործն ենք անում, ուղղակի մենք մի քիչ բարև բարելուս ուրիշ ոչ։ Հա, պաչիկա։ Մենք մեր քաղաքականության մեջ ունենք
ՀՀԿ տատի, հա, ով շատ լավ է գերմաներեն խոսում, օրինակ ինչ կփոխանցեք իրեն հենց հիմա գերմաներեն թեկուզ։ Դες աղջիկին նայեք ու Սիրելի ՀՀԿ տատիկ, մենք Գերմանիայում քեզ շատ ենք սիրում եւ ցանկանում ենք, որ մնաս այնպիսին, ինչպիսին կաս։ Շնորհակալ եմ, որ դուք ՀՀԿ տատիկն եք։ Իսկ վերջում ավանդական, ես կասեի նույնիսկ կարլանդական գրք։ Yes. Very, very nice and long hug. Thank you. Thank you. Thank you. Ciao. Yes, երևի կքվարկեմ Ֆրանսիայի օգտին։ Երևի ամեն մարդ մի քանի ձայնի հնարավորություն, ես մեկը Շվեդիա, մեկը Ֆրանսիա։ Իսկ Չինաստանին ոչ մեկ ձայն չի տալու։ Չինաստանին տղեկ ջան, մի անգամ էլ եք ասել, որ Չինաստանն է մասնակցում։ Չինաստանը չի մասնակցել, հլը որ դժվար էլ մասնակցի։ Ավստրալիան մի քիչ ավելի հարավ է։ Մեգաբաժակի թեմա է ոնց որ։ Ահա, եթե ես շարունակեմ, ես արդեն երրորդ մեգաբաժակ։ Կարլ Ավեցյան, մնացեք մեզ հետ։ Բայց ասացիր, որ մեգաբաժակը տալու ես, չէ՞։ Ես էլ եմ ուզում։ Ան 4-2 հատ մեգաբաժակ։ Այսքանը։ Մենք տենց ենք համաձայնվել, որ պետք է հարցազրույց տանք։ Այո, մեգաբաժ, սպասում ենք մեր մյուս մեգաբաժակին։ Վերջ, սիրելիներս, Արմ Կոմեդին այսօր այսքանն էր։ Վերջում արդեն վաղուց ձևավորված ավանդույթի համաձայն ես եւ Նարեկը խնդրում ենք ձեզ դիտել օրվա վիդեո բոցը։ Դիտեք, սիրելիներս, դիտեք օրվա վիդեո բոցը։ Ձեզանից ակնկալում ենք այս տարի Ջոերի համակարգում կտրուկ դմփոց ռեֆորմ։ Պայմանավորեցինք։ Կարլ, ուր այսօրվա ռեպորտաժը։ Նոր դրեցիք։ Հա, ռեպորտաժ։ Արհա, ճիշտ է, այս Եվրատեսիլ։ Սովոր ավակի։ Ապրես։ Այդ տենում ես, որ լավ ես անում, ասում ենք լավ ես անում, լավի լավ։ Շոկոլադը սուր է։ Շոկոլադը, այո, կարևոր է ռեպորտաժը այո։ Բայց կենտրոնանանք նրա վրա, որ շատ լավ արեցիր, ես շափատ երկու ռեպորտաժ։ Ռեպորտաժ, ընդամենը 7 ամիս իրար վրա, որ խոսում ես վրեն, ռեպորտաժը նում է, մալաջեց։ Իրոք իհացած եմ։ Hi, you probably know that Arm Comedy is coming to Boston, LA, and San Francisco Bay Area. You probably know that we are going to throw some stand-up performances in Boston, LA, and San Francisco Bay Area. But what you don't know is that we have some Trump jokes. So our trip may be Boston, LA, and Guantanamo Bay Area. So this may be the last time you get to see us. You better get those tickets now. It's not so bad though. I hear the weather in Guantanamo is amazing. And the beaches and I still don't want to go there. Yeah, me neither. Բարև հեռուստադիտող։ Ահա եւ մենք մնացինք երկուսով։ Երեքով։ Խնդրում եմ գետ 1 վարկյան հատկացրու։ Լայք դիր սույն տեսանյութին, բաժանորդագրվիր ալիքին եւ կոմենտ գրի, որ հետո ցույց տանք։ Մենք խոստանում ենք, որ որևէ կոմենտ չի սպրդի մեր ուշադրությունից։ Ահա վասիկ ուղարկեք նաեւ վիդեոներ, այն որ դեմից դնում ենք դրա համար, ու անպայման չի ինչ որ արտասամանցներն են ու ողջունեն, ուղղակի կարակ դու կլնեք ու լոգ դուք։ Ողջունեք, էլի։ Ահա այսքանը։ Ուզում ենք ասել։ Այժմ շրջվենք եւ դիտենք ձեր կոմենտները։